Բրյուսելյան հանդիպմանը հետևեցին կրակոցներ սամանին, ադրբեջանական կողմը խախտեց հրադադարը, ինչ ասում ադրբեջանը դրան։ Դե բոլոր տեղաշարժերից, բաներից հետո ավտոշոկներ են լինում, ինքը պետք է փորձի ազդել արձագանքում է Բրյուսելին, արձագանքում շարունակում է, շարունակում են քաղաքականությունը, որը մարտավարությունը, որը ընդունված էր, որովհետև սադրանքն է եղել մինչև Բրյուսելը։ Հա, այսինքն ոչ մի ճակետներում սովորական դիրքորոշում է Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի կողմից, իրանք միշտ մեծ միջոցառումների առջև սադրանքներ են կազմակերպում, բայց ոչ մի արևմուտքում, բայց եթե գնում են Սոչի ի տակ դարը, նույն ձևի, դա այստեղ ոչ մի նոր բան չկա նվեր։ Դե դուք տվեցիք այդ հակաբրյուսելյան կոալիցիայի անունը, Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան։ Այո։ Այս Ադրբեջանի ձեռքերով կազմակերպվում է մինչև այդ Ռուսաստանի ազգործնախարարությունն ու ձեր հրապարակողն ասել է, որ անընդունելի է, Թուրքիան ասել է, անընդունելի է, Ադրբեջանը իր ձևով ասել է, որ անընդունելի է։ Դրա համար ես տարբերություն չեմ տեսնում, այստեղ ձևերի տարբերությունը, իր ձևով են այդ երեք գործական ինչն է անընդունելի, որ օգնում են Հայաստանի տնտեսությանը։ Հա, ոչ թե անընդունելի, որ Հայաստանը հաղթահարում է տարածաշրջանային իզոլյացիայի, որի մեջ մենք գտնվում ենք, որտեղ Ռուսաստանը, Թուրքիան համոզված են, որ Հայաստանը կմնա իզոլյացիայի մեջ։ Ոչ մի տեղ չեն գնալ Ռուսաստանը, հայտնի Լուկաշենկոյի խոսքերը, որտեղ պիտի գնան, ամեն ինչ հաշվարկված է, երեք գումարած երեք, ուրիշ տարբերակներ չկան։ Պարզվում է, այո, տարբերակները ոչ թե կան տեսլականի ձևով, բայց տարբերակները կան արդեն որպես քաղաքականություն և ռազմավարություն, որը իրականացնում է արևմուտքի ուժային կենտրոնները, Եվրոպան և Միացյալ Նահանգները։ Դրա համար Ռուսաստանը եւ Թուրքիան իրաց վթովորությունն են ցույց տալիս, որ այն լուծումները, որը նախատեսված են 2020 թվականին, 2024 թվականում փաստորեն փակվում են, որովհետեւ անցնել լայնացավալ ռազմական գործողություններում 2024 թվականին համեմատելի ավելի դժվար կլինի, քան 2020 թվականին։ Ճիշտ ասած, ես չեմ տեսնում հնարավորություններ, որովհետեւ Ռուսաստանը լրիվ ուրիշ վիճակում է 2020 թվականին, եթե համեմատենք Թուրքիան ուրիշ վիճակում է, ուրիշ պրոբլեմների մեջ է։ Դրա համար Իսրայելն է երրորդ ուժային կենտրոնը, որը օգնել է Ադրբեջանին զինել և պատրաստել պատերազմի, նույն ձևի պատերազմի մեջ են։ Դրա համար 2024 թվականը անհամեմատելի ավելի հեշտ է Հայաստանի դիվանագիտության, քաղաքականության, իշխանությունների համար, քան 2020 թվականը։ Դրա համար պետք է հանգիստ, սառն մտածելակերպով, ոչ մի ձևով, ոչ մի էմոցիոնալ որոշումներ, հայտարարություններ չպիտի լինի։ Պետք է շարունակել հանգիստ, պրագմատիկ գործընթացը, որը Հայաստանին կամաց-կամաց դուրս կհանի եվրասիական տարածքից, եվրասիական տրամաբանությունից և կձևավորի ուրիշ տրամաբանություն, որը ավելի շուտ կլինի եվրոպական։ Սպասում կար Բրյուսելյան հանդիպման նկատմամբ, որ կխոսվի նաև անվտանգային բաղադրիչի մասին։ Խոսվել է անվտանգության բաղադրիչի մասին, բայց չգիտեմ ինչու հայկական հասարակության մեջ ավելի մեծ սպասումներ են եղել, էմոցիոնալ սպասումներ են եղել, բայց եւ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները բավականին հստակ ձևավորել են իրենց մտածումը. Մենք օգնենք Հայաստանի անվտանգության ոլորտում, կօգնենք Հայաստանը կառուցի ավելի կայուն անվտանգության և անվտանգության համակարգ, բայց մենք երաշխիքներ մեզ վրա չեք կարող վերցնել։ Դա տրամաբանական է և հասկանալի է, որովհետև ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրոպան հնարավորություն չունի նման երաշխիքներ ապահովել, ոչ Եվրոպան, ոչ Միացյալ Նահանգները այսօր Հարավային Կովկասում չունեն այնքան ռազմական ներկայացություն, որը թույլ կտան նման երաշխիքներ տալ։ Դրա համար պաշտպանողական զենք, դա համար պաշտպանողական համակարգ է, դրա համար Հրետանի և այլը, և այլը։ Այդ աշխատանքն է անում և Հայաստան համար դա մեծ ու մեծ աշխատանք է։ Չարշողուն էլ ասում է, որ դուք տալիս եք, մենք 3 անգամ ավել կտանք։ Հա, իրանք շարունակում են տալ, Ադրբեջանը ճակետներում գոռում է, բայց Ադրբեջանը ամեն օր զինվում է, դրա համար իրանց համար անսպասելի է, որ կգտնեն ուժային կենտրոններ, որ նույնպես կսկսեն զինել, օգնել Հայաստանի զինվել։ Որտեւ Հայաստան այն ինչի՞ մատերի է ունենում, խառնել է հաշվարկները։ Խաղվել է, խառել է հաշվարկները, եթե հաշվարկները ոչ թե լոկալ ադրբեջանա-հայկական հաշվարկներ են, դա տարածաշրջանային հաշվարկներ են և աշխարհաքաղաքական հաշվարկներ են։ Ռուսաստանի ոչ այնպես ձևավորվող պատերազմը, որը գնում է Ուկրաինային, փոխել է աշխարհաքաղաքական ասպարեզի գործընթացները և հետևանքները, սպասումները, որպես հետևանք մենք արդեն ունենք
Ֆինլանդիան եւ Շվեդիան որպես ՆԱՏՕ-ի անդամներ, Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի սահմանները 800 կիլոմետրով ավելացել են, Ֆինլանդիայի ներուժը 300,000 պատրաստված պայեստազորային ուժեր մտել են ՆԱՏՕ-ի մեջ, որը պրոբլեմ էր, Շվեդիայի ռազմաարդյունաբերական համալիրը, որը փայլուն է համաշխարհային մակարդակի նույնձևի միացել է ՆԱՏՕ-ին, դա Ռուսաստանի պատերազմի Ուկրաինայում հետևանքներ են։ Եվ այդ ամեն ինչ իհարկե որպես ալիքներ գալիս են անցնում Եվրասիայի եւ աշխարհով շուրջ, բայց Եվրասիայով այն շուրջ անցնում են։ Եվ այդ պրոցեսները իհարկե հասել են Կովկաս, եւ կասեն Կովկասով կգնան կենտրոնական Ասիա, եւ այլ կհասնեն մինչեւ Չինաստան։ Դա Ռուսաստանի անհաջող պատերազմը բերում ալիքներին։ Այդ ալիքներից մեկը հասել է Կովկաս։ Ինչն է անհաջող, ուկրաինացիները խոստովանում են, որ շատ ծանր վիճակում են գտնվում։ Շատ ծանր վիճակում են, Ուկրաինան կարող է կորցնի հողեր, կարող է կորցնի ուրիշ, կարող է հաստատ կորցնի ու կորուստներ կունենա մեծ, բայց այն նպատակները, որը դնում է Ռուսաստանը, 2-3 շաբաթում վերջացնել պատերազմը եւ Ուկրաինային միացնել Ռուսաստանին, Ուկրաինան որպես պետություն, որպես ինքնաիշխան ժողովուրդ կազմալուծի, Ուկրաինա ժողովուրդ չէ, իրանք Ռուսաստանի մաս են, այդ բոլոր պրոբլեմները, մոտեցումները արդեն տապալվել են։ Ամենից վատագույն Ուկրաինայի համար տարբերակում, որը ես չեմ սպասում, ճիշտ ասած, Ռուսաստանը հասնում է մինչև Դնեպր։ Դնեպրից են կողմ ինքը չի հասնելու եւ արդեն տես նավտակներ չունի։ Բայց ասում եմ, դա չեմ տեսնում, որ Ռուսաստանը կարողանա այդքան արագ տեմպերով առաջ գնա։ Այսօր Ռուսաստանը ոնց ձևավորել է ռազմական փորձագետներից մեծ կարևմուտքի փորձագետներին ձևավորել, Ռուսաստանը այսօր շարժվում է առաջ այն տեմպով, որը կարողանա շարժվել զինվորականը, այսինքն քայլերով 5 կիլոմետր օրը, այն տեմպերը, որը մենք տեսել ենք, որ մի քանի օրում Ռուսաստանի տանկերը անցնում են, այդ չի լինելու արդեն, արյունահեղ պատերազմը, երբ երկու կողմներ ամեն ամիս մի 30,000 կորուստներ են ունենում, եւ այդտեղ Ռուսաստանը հաստատ չի հզորանում, Ռուսաստանը որպես երկիր թուլանում է։ Լավ, ուղղանք մեր այս օրերի խնդրին։ Եվրամիության դիտորդները գնացել են այն գյուղեր, որոնք հրետակոծվել են ադրբեջանական կողմից։ Հիմա ինչն է լինելու դրա արդյունքը։ Արդյունքը այն ալնելու, որ մենք ունենք օբյեկտիվ, ոչ թե օբյեկտիվ, այլ եվրոպական ուժային կենտրոնների կողմից կարծիք եւ դիտորդներ մեր սահմանում։ Հիմա ինչը կատարում սահմանում որոշում է ոչ թե Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Հայաստանի կարծիքը, բայց կա ուրիշի կարծիքը, որը կարելի ասել ավելի օբյեկտիվ է, որովհետեւ ինքը ռազմական գործողությունների մեջ չի, եւ Ռուսաստանը եւ Ադրբեջանը եւ Թուրքիան ռազմական մենամարտության անդամներ են, Եվրոպան անդամ չի, դրա համար իրար կարծիքը ինքը իրավունք ունի եւ հնարավորություն ունի ավելի չեզ օգնել, եւ դա մենք դեզ հիշում ենք, մեզ օգնել է եւ Ադրբեջանը փորձում է էսկալացիա կազմակերպի, սադրանք կազմակերպի տեղեկական դաշտում, հայտարարում որ Հայաստանը զորքեր է կուտակում եւ այլ եւ այլ, դիտորդները հանգիստ ասացին, որ ոչ մի բան տեղի չի ունենում, այդ բոլոր տեղեկատվական կամպանիաները փլուզվեցին։ Դրա համար այսօր Հայաստանի համար դա անհրաժեշտ է։ Հաջորդիս ավելի շուտ կունենայի, կուզենայի մենք հասնենք այն վիճակին Հայաստանը, որ հայկական զինված ուժերը այնքան հզորացած լինեն, որ կարողանանք մեր սահմանները պահենք առանց որևէ դիտորդի անհրաժեշտության։ Մենք պիտի հասնենք դրան, երբ Հայաստանում ոչ մի ռազմական ներկայացություն չկա, ոչ մի ուժային կենտրոն ռազմական ներկայացություն չունի եւ հայկական ռազմական ուժերը հասել այն մասակակին, որ մենք մեր խնդիրը լուծում ենք սեփական ուժերով։ Հա, ունենք Փառք Աստված, դա ունենակ նոր ռազմական դաշնակիցներ, դաշնակցություններ եւ այլ եւ այլ, բայց մենք մեր ձեռքերով, մեր բանակով ենք լուծում այս խնդիրները։ Մենք դրան պիտի ձգտենք եւ դիտորդները, եւ մնացածները պիտի վերանայեն ու նայեն, որպես ժամանակավոր լուծում, մինչեւ դա չհզորանացեմ կարծիքով։ Մենք ճիշտ ենք անում, որ ադրբեջանական կրակոցներին չեն կարձագանքում։ Դժվար խնդիր է, ես պիտի օպերատիվ տեղեկատվություն ունենաս, որ կարողանաս պատասխանատաս մի կողմից, ոնց որ ճիշտ ես անում, բայց մյուս կողմից, երբ դու քո զինվորին հրամայում ես չկրակել, դա ճիշտ մոտեցում չի։ Դու այսօր խնդիրն ես լուծում, բայց զինվորը, ռազմական մարդը, որը կանգնած է սահմանին, ինքը պիտի որպես սկզբնական մոտեցում, եթե քեզ կրակում են, եթե քո դեմ հարձակում է գրում, դու պիտի պատասխանես, դու իրավունք ունես սպասես հրամանին։ Սովորաբար այդպես է աշխատում, երբ դու որպես քաղաքական ուժ մտնում ես այդ պրոցեսի մեջ, դա ճիշտ չի։
դու պիտի հասնես այն մակարդակի, որ քո դեմ չեն համարձակում կրակոց բացեն։ 95-98 թվականների մեկ ունեցել եք պաշտպանության բանակում այդպես բանակ, երբ Ադրբեջանը չի համարձակում կրակել, երբ փորձում է կրակոց սկսել, ստանում է այնպես պատասխան, որ նորից հանգստանում են եւ չեն կրակում։ Դրա համար խնդիրները մեր մեջ են։ Մենք պիտի հզորանանք։ Մի ռազմական ուժերը պիտի ինքան հզոր լինեն, որ մյուս կողմը թոթշնամին չհամարձակվի կրակ բացի հասկանալ, որ կրակով ռազմական գործողությունները որևէ խնդիր ուզել չի կարողանալ։